Ինչպիսի Հայաստան ունենալու ակնկալիքով քվեարկեցիք։ Հայաստանը լինի արդար, ժողովրդավարական, մաքուր, սիրել հայրենիքը։ Առանց հայրենիքի կյանք չկա։ Ոնց որ մորդ ես սիրում, նենց էլ հայրենիքը պետք է սիրես։ Երջանիկ, ապահով։ Հուսով եմ կհաղթի լավագույնը եւ կունենանք այնպիսի Հայաստան, ինչը որ ցանկանում ենք։ Որ ուժին եք այդպես տեսնում այն։ Տեսնում, որ կիրագործի ձեր ցանկությունը։ Ինձ թվում է ներկա։ Բարև ձեզ։ Ինչպիսի Հայաստան ունենալու ակնկալիքով քվեարկեցիք։ Դե քվեարկեցինք 16 համարին։ Խաղաղություն, հետո այսքան բաներ մենք արդեն տեսել ենք, մանկապարտեզներ, դպրոց, ինչ ասեմ, այս բուժօգնությունը տարեցներին, դեպի լավը։ Եվ վստահում ենք էլի։ Ցանեն ինչպիսի Հայաստանի քվեարկեցիք, ինչ ակնկալիք։ Լավ Հայաստանին։ Դուք։ Արդարության ակնկալիքով հույս ունեմ, որ արդարությունը կհաղթի, կունենանք ուժեղ, լավ Հայաստան, ծաղկուն եւ բազմակողմանի վեկտորով, ամեն ինչը նորմալ։ Հույս ունենք, չգիտենք ինչով կարդարանա, քվեարկել եմ դրա օգտին։ Քվեարկեցիք, ինչ ակնկալիքներով։ Հարյուր անկախ խաղաղ Հայաստանի համար։ Լա պիտի զարգանանք ու հզորանանք։ Ես մեր վարչապետին եմ ընտրում։ Մեծ ակնկալիքներ ունեմ, ընտրել եմ գործող իշխանությանը, մեծ հույսեր ունեմ ու վստահում եմ իրեն։ Ես դա գաղտնիք է, ես չեմ ասի, ակնկալիքներ ունեմ, որ պետք է ապագան լավ լինի։ Այսօրվա դրությամբ մենք տեսնում ենք լավ բաներ, մենք, չգիտեմ, անկախ այն բանից, որ մենք ուզում ենք լավը լսենք, լավը տեսնենք, մեր երեխեքի ապագան էլ լավ լինի, այդքան բան։ Հայաստանի քվեարկեցիք, ինչպիսի Հայաստան ունենալու Իմ ուզած Հայաստանը, իմ ուզած, իմ ուզած։ Ինչպես եք պատկերացնում Հայաստանի։ Շատ լավ եմ պատկերացնում։ Ահա որ լավ պատկերացում ունեմ։ Ընտիր։ Դա կողմակից եմ եղել, միշտ եկել եմ, լավ ենք ղեկավարում է, լավ, ինչ չեմ։ Որպեսզի լավ Հայաստան լինի, ժողովրդավարական, Բարին հաղթի։ Բարին հաղթի չարին։ Իսկապես հայը կանգուն ա մնացել, էլի կանգուն էլ լինի։ Էլի կմնա, հա։ Էդի չեմ ասի, որովհետև էդի գաղտնի է, ասես։ Ասես մենք Հայաստանից գնում ենք, Մենք մի շաբաթ սպասում եմ ասել։ Եկել եք քվեարկելու, թե տեղացի եք։ Տեղացի ենք, ստեղից ենք, եկան քվեարկել։ Մեր երեխաների դրսում ենք, գնում ենք։ Հա, բայց ինչպիսի Հայաստան ունենալու ակնկալիքով։ Ուժեղ Հայաստան։ Ուժեղ Հայաստան, ուրիշ ոչինչ։ Միայն խաղաղ անցնի։ Եկել եք ընտրատեղամաս, կատարել եք ձեր ընտրությունը, ինչ հույսեր, սպասումներ ունեք։ Սպասումներ, որ կաշմռությունը կվերջանա։ Քիրե, ինչ տրամադրությամբ էիք եկել ընտրատեղամաս, ինչ հույս, սպասումներ ունեք եւ եթե գաղտնիք չէ, ում ընտրեցիք։ Հարցումներ ենք անում, հա։ Դա գաղտնիք է, թե ում ընտրեցի, համենայն դեպս ընտրեցի խաղաղություն։ Եթե գաղտնիք չէ, ում օգտին քվեարկեցիք։ Գաղտնիք է։ Մասնակցեցիք ընտրության։ Մենք չէ, ես չէ։ Իսկ դուք մասնակցել եք։ Ձեր սպասումների, հույսերի հետ կապված, ինչ սպասումներ, հույսեր ունեք այս ընտրություններից։ Ոչ մի հույս։ Եթե գաղտնիք չէ, ում օգտին եք քվեարկել։ Դուք կուսակցությանը։ Վարդան Ղուկասյան։ Ահա։ Ի՞նչն եք հավանել, օրինակ, իր նախընտրական ծրագրում, ի՞նչն եք կարդացել, ի՞նչն եք կարևորել։ Մի բան կարամ ասեմ, քանի որ Պարույր Հայրիկյանը, եթե ամբողջ ժողովուրդը ճանաչում է, որ ինքը իրան համարում է այսօրվա դրությամբ համար մեկ տղան, այդ կամը հերիք է, որ ես քվեարկեի այդպես, բայց շատ բաներ ուներ լավ եւ այլն։ Այդքան բան։ Որ դե բարեկեցիկ երկիր Հայաստան ունենանք, ով արժանավոր է, էլ չեմ կարող ավելին ասել։ Ուժեղ Հայաստան։ Իսկ դուք։ Իսկ եթե մենք ասենք, որ ընտրությունը դա գաղտնի է։ Շատ մեծ ապագա, լավ երկիր, խաղաղ երկիր, ինչ ասեմ։ Ով կարող է դա կառուցել։ Չէ, արդեն Չեք ուզում բարձրաձայնել։ Արդեն պրովոկացիոն հարցեր ես տալու։ Հա, չեք ուզում բարձրաձայնել։ Չէ, չեմ ուզում։